Ողջույն իմ բարի, տաղանդավոր, շնորհալի հայ փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ ողջունում իհարկե մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Multiknik-ը։ Իհարկե ողջունում են ձեր սիրված բոլոր մուլտիպլիկացիոն հերոսները, Ապաչի ընկերությունը, իր գեղեցիկ ապրանքատեսակով հանդերձ, դուք արդեն գիտեք գաղտնիքը Քերի Multiknik-ի ինչպես է գեղեցիկ ներկում, խրթխրթացնում է Ապաչի ընկերության ձողիկներից, կրեկերներից որևէ մեկը եւ շատ գեղեցիկ ներկում։ Սա ողջույնը Ապաչի ընկերության կողմից։ Նաեւ ողջունում ենք այս տեսախցիկի ետևում գտնվող մեր ժամապա Քերում։ Նայել եք ողջունում։ Այսպես թաթիկով։ Սիրելի փոքրիկներ, ձեր սպիտակ թղթիկները պատրաստ պահեք։ Գունավոր մատիտների հետ միասին, ինչպես նաև ռետինե ջնջոց ունեցեք, որտեղ բազմաթիվ դա բառից բուն իմաստով։ Փոքրիկներ շատ են խնդրել Քերի Multiknik-ին, որ Քերի Multiknik-ը դա 4-ից 6 տարեկան փոքրիկներին է վերաբերում, քանի որ նրանք էին խնդրել, իսկ Քերի Multiknik-ը սովորեցնի նկարել մուլտիպլիկացիոն կետ։ Չէ, Քերի, խոսքը կետի մասին չէ, որ մենք մատիտով կարող ենք այսպիսի մի կետ անել։ Խոսքը խոշոր մեծ ձգան մասին է, ապրես բալիկ ջան, մեծ կետ, որը նաև գլխի վրա գլխից կարողանում է ջրի շատրվան, այսպես կարելի ասել, շատրվան անել ու երեխաները ուրախանան։ Բայց ամենակարևորը, քանի որ այս նկարը սիրելի փոքրիկ բարեկամներ ցանկանում եմ սովորեցնել դե 3-ից սկսենք, 3-ից 6 տարեկան փոքրիկների համար ես այն շատ դյուրին ձևով եմ սովորեցնել նկարել։ Բացի դրանից մենք կետի մոտ նաև կնկարենք փոքրիկ առագաստանավ, որպեսզի դուք պատկերացում ունենաք, թե կետերը ինչքան մեծ են լինում, նույնիսկ նավերի չափ։ Դե լավ, առագաստանավերի, ոչ թե նավերի։ Ինչ ենք անելու, իմ լավ բարեկամներ, նախ եւ առաջ աչակողմյան, թղթիկի աչակողմյան մասում այսպիսի մի պատկեր ենք նկարելու, ուշադրություն, շատ դյուրին ձևով եմ սովորեցնում ձեզ նկարել։ Սա ամբողջովին մեր կետի, այսինքն խոշոր ձգան մարմինն է։ Ներքևի հատվածն ենք անելու, այստեղ լողակ ենք նկարելու, օպ, շարունակելու ենք եւ պոչիկը, օպ, աչակողմյա թևիկը, այսինքն լողակը մի փոքր այսպես կերևա։ Ես չեմ ցանկանում շատ այդպես ոնց որ կյանքում կա կետերը այդպես նկարեմ, ավելի դյուրին ձևով եւ մուլտիպլիկացիոն կերպար կտամ նրան։ Պատրաստ եք, տեսեք ինչ ենք անում։ Այստեղ երկու կլորիկ աչքեր կնկարենք, 1, 2։ Սևիկները կնկարենք դեպի ձեզնից ձախ։ Իհարկե արդեն ամեն անգամ ասում եմ կիսա լուսնաձև։ Այսպես։ Շատ լավ է։ Քանի որ մուլտիպլիկացիոն հերոս է, ունքեր էլ կտանք։ Այսպես։ Եվ ժպտացող բերալիք։ Այսպիսի մի պատկեր ենք նկարում, օպ։ Ժպիտը աչակողմյան մասից փակագծում ենք եւ տալիս ենք մեծ ատամներ, 1, 2, 3, 4։ Լավ է, դες դուր եկավ, շատ լավ է։ Հիմա, այստեղ որտեղ է նայում մեր կետը, խոշոր այս ձկնիկ չէ, ձուկը, նայում է երևի թե առագաստանավին, տեսեք, ուզում եմ այս առագաստանավը նկարեմ, սիրելի փոքրիկներ, որպեսզի պատկերացումը ավելի լավ լինի, թե ինչքան մեծ կարող են լինել մեր կետերը։ Այստեղ կայմը կնկարենք դեպի վայև։ Այսպիսի մի պատկեր։ Եվ մեր առագաստն էլ արդեն պատրաստ է։ Ուղղակի պետք է ներկենք։ Տեսեք, ալիքները այսպես կշարունակենք, այստեղ էլ ալիքներ կտանք, այստեղ էլ կտանք։ Հենց ներկեցինք ավելի պարզ կդառնա։
Շատրվանը չմոռանանք։ Սիրելի փոքրիկ բարեկամ, չէ, արգասանավի դրոշը նկարենք։ Նոր անցնենք շատրվանին։ Այստեղից, գլխի այս մասից, մենք պետք է նկարենք շատրվանը, այսպիսի պատկերով։ Այստեղ ջուր է ժայթքում, ալիքը շարունակեցինք, այստեղ արև նկարեցինք, սիրելի փոքրիկներ, ամպիկներ, գիտեք չէ, կետերը ապրում են մեծ օվկիանոսներում, մեծ ծովերում։ Վերջ, ինչ գույնով ենք ներկելու կետին։ Դե կարելի է սև ներկել, կան կապույտ կետեր, բայց ես, քանի որ այն մուլտիպլիկացիոն հերոս է, ես վերցնելու եմ վարդագույն և մի բաց կարմիր մատիտները։ Ինչ եմ անելու։ Բաց կարմիր մատիտով ընդգծելու եմ աչքերը, մուլտ աշխարհում ամեն ինչ հնարավոր է։ Նույնիսկ եթե հիշում եք մուլտիպլիկացիոն հերոս կա, վարդագույն հովազ։ Ես այդ հերոսին մի անգամ ձեզ սովորեցրել եմ նկարել։ Կամ ունեինք կանաչ փղիկ, եթե հիշում եք։ Այս գեղեցիկ հերոսին այսպես բաց կարմիր մատիտով ընդգծում ենք։ Որպեսզի առանձնանա ընդհանուր պատկերից, ձեզնից աչակոմյան մասից կլորացնելու ենք, պոչիկը նույնպես, ներքևի հատվածից թևիկները, մյուս թևիկը ամբողջովին բաց կարմիր կներկենք, լավ է, բայց չէ։ Սպիտակ թողված հատվածները, սիրելի փոքրիկներ, վարդագույն ենք ներկելու, այսպես։ Կարելի է երևի անվանել վարդագույն կետը, մուլտիպլիկացիոն։ Անցնենք նավակին, նավակի ներքևի հատվածը, հենց նավը, կանաչ եմ ներկելու, որտեղ կանաչ գույնը այստեղ շատ քիչ ենք օգտագործելու, քանի որ ափը չի երևում։ Տեսեք, առագաստները ես ներկելու եմ դեղին, իմ փոքրիկ բարեկամներ, այսպես, որպեսզի ամենափոքրիկները 3 տարեկան, 4, 5, նույնիսկ 6 տարեկան, եթե չգիտեն կետերը ինչքան մեծ են լինում, այս նկարը տեսնեն Առագաստան նավը ինչքան փոքր է կետի մոտ, հասկանում եք, և ըստ այդմ, սիրելի փոքրիկներ հասկանան, թե ինչքան մեծ են այս ձկնիկները և բարի ամենակարևորը։ Արևն էլ ներկենք, նոր կանցնենք արդեն ծովին, ամպերին, այսպես մուկ դեղին մատիտով կընդգծեմ, այսպես, բաց դեղին մատիտով արևը կներկենք, ապրեք դուք, հիմա ծովը, վերցնելու ենք տարբեր երանգներով կապույտ մատիտները, բաց, ավելի մուկ, ուր է ավելի բացը, ավելի բաց կապույտ, այստեղ ես թաքնվել ես, տեսեք, մուկ կապույտ մատիտով ալիքները կընդգծեմ, այսպես, նկարված ալիքները ընդգծում եք, շատ լավ եք անում, դե եթե թղթիկը շատ երկար են, կարող եք շարունակել, ես ուղղակի այսպես շատ արագ կներկեմ, որպեսզի գերին չբարկանաս, գիտես ինչ ժամանակն է մուլտ աշխարհ գնալու, իսկ դու դեռ նկարում ես։ Հիմա բաց կապույտ մատիտով ամբողջովին ծովը կամ օվկիանոսը, ինչպես ցանկանում եք անվանեք, ես այսպես բաց կապույտ մատիտով ներկելու եմ։ Այսպես, արդեն շատրվանը բաց կապույտ մատիտով կներկեմ, այսպես։ Մի րոպե, մի քիչ առաջ բերենք։ Պետք է թղթիկը մաքրեմ,
Ահա, այ հիմա երեսիկ կներկենք։ Օ, քերին ասում է 2 րոպե եմ մնում, արագացրու, որովհետև չենք հասցնի մուլտֆիլմ դիտենք, բայց կհասցնենք քերի։ Ամպիկները կթողնենք սպիտակ, դրսից կընդգծենք, պատկերի։ Մեր մշտական հեռուստադիտողների կողմից խնդրված, այսինքն առաջադրանքը մենք համարում ենք կատարված։ Տեսեք, այստեղ կարող եք դուք ստորագրել ձեր անունը, ասենք գրել 2021 թվականի կետը եւ ձեր ստորագրությունը, ասենք քերի Multiknik։ Իսկ դուք ձեր անունը կարող եք գրել եւ ուղարկել քերի Multiknik-ին։ Տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց, սիրելի փոքրիկներ, ամենակարևորը որ 4-ից 6 տարեկան փոքրիկները շատ դյուրին ձևով այս կետին կարող են նկարել, վերջացնել։ Քերի, մի փոքր երանգավորեմ։ Ավելի գեղեցիկ թող երևա։ Հոպ։ Հոպ։ Լավ է, բաց չէ։ Վերջ։ Սիրելի փոքրիկներ, հիմա ժամանակն է հրաժեշտի, բայց ես պետք է հիշեցնեմ մեր հասցեն, որպեսզի այս նկարները կամ մի այլ նկարներ, որ ինքնուրույն եք նկարել, ուղարկեք քերի Multiknik-ին։ Քաղաք Երևան, սա հասցեն է։ Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Իսկ եթե մեկ օր շուտ ցանկանում եք մեր հաղորդումները դիտել կամ հաղորդումներ կան, որ չեք դիտել, ուրեմն անպայման բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջին։ Հրաժեշտի պահն է, քերին ասում է վերջ, հանրահայտ թռչունի շարժումն անում, մեր քերին ժամապահ տատիկով է անում, այս փոքրիկ կետը, փոքրիկ ասած շատ մեծ, փոքրիկ քանի որ ձագուկ է, բայց չափսերով շատ մեծ է, տեսնում եք, կետը, մուլտաշխարհի բոլոր հերոսները, Ապաչի ընկերությունը եւ քերի մայիլը, այսինքն քերի Multiknik-ը, ձեզ հրաժեշտ են տալիս կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, իսկ հիմա այլ բուլդը Hello.